Բարև ձեզ, եթերում բացարձակ արժեքն է, իսկ այսօրվա իմ զրուցակիցը GSS ինժեներական ընկերության կոմերցիոն տնօրեն Անժելա Ավետիսյանն է։ Բարև ձեզ, Անժելա։ Բարև ձեզ, Անետ։ Շնորհակալ եմ, որ ընդունել եք հաղորդմանը մասնակցելու հրավերը։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Անժելա, խնդրեմ պատմեք ձեր ընկերության մասին, որքան ժամանակ է այն գործում է եւ ինչ է առաջարկում քաղաքացիներին։ Մեր թիմը GSS ընդհանուր առմամբ 2010 թվականից զբաղվում է տարատեսակ խնայողության համակարգերի մշակմամբ եւ տարածմամբ եւ արդեն 2016 թվականից մասնագիտացված է վերականգնվող էներգետիկայի ոլորտում եւ արդեն նույն թվականի տարեվերջին, երբ ընդունվեց փոխոսքերի օրենքը, նոր հնարավորություններ ստեղծեց մեր բոլոր գաղափարները վերականգնվող էներգետիկայի շուրջ կյանքի կոչելու։ Եվ արդեն շուրջ 10 տարի է մեր ընկերությունը իր սպառողներին է առաջարկում ինժեներական լուծումներ արևային էներգետիկայի, ջեռուցման համակարգերի եւ էլեկտրական պաշտպանության համակարգերի համար։ Եվ արդեն 10 տարի անց մեր փորձառությունը հնարավորություն տվեց մեզ մշակել մի նոր պրոդուկտ, որը հնարավորություն է տալիս մեր սպառողներին արդեն 24 եւ 7 կտրվածքով ունենալ անվճար հոսանքի արտադրություն։ Դա կարծում եմ այն բացառիկ պրոդուկտն է, որը այսօր Հայաստանում տարածված չէ։ Այո, ինչպես նշեցի նախորդ խոսքում, մենք նոր պրոդուկտ ենք մշակել, որը կոչվում է GSS Eco համակարգ։ GSS Eco համակարգին միանալով մեր սպառողը հնարավորություն է ստանում տեղադրել արևային եւ հողմային կայան եւ ունենալ հոսանքի արտադրություն եւ ցերեկային ժամերին եւ քամու արկայության պարագայում, հա, այսինքն ընդհանուր առմամբ ունենալ 24 ժամ եւ 7 օր հոսանքի արտադրություն։ GSS Eco համակարգը, բացի իմ թվարկացա արևային եւ հողմային կաններից, իր մեջ ներառում է նաեւ ջեռուցման եւ հովացման համակարգեր, հա, մասնավորապես ջեռուցման մասով մենք առաջարկում ենք երկկոնտուր էլեկտրական կաթսաներ, որոնք ոչ միայն ջեռուցում, այլ նաեւ կենցաղային տաք ջուրն են ապահովում, դե իսկ կաթսան այս դեպքում արդեն սնվում է երկու աղբյուրից, մեկը մեր էլեկտրակայանների արտադրած անվճար հոսանքից, իսկ մյուս դեպքում ջերմային համակարգի մատակարարած տաք ջրից։ Եվ մեր էկո համակարգի վերջին բաղադրիչը այստեղ արդեն էլեկտրոմոբիլն է, որը եւս լիցքավորվելու է մեր արևային եւ հողմային կանանների արտադրած հոսանքով, որը հնարավորություն է տալիս մեր սպառողի տեղաշարժը եւս դարձնել գրեթե անվճար։ Հետևաբար մեր էկո համակարգին միանալով մեր սպառողը հնարավորություն է ստանում իր տունը հոսանք սպառողից դարձնել հոսանք արտադրող։ Շատ հետաքրքիր է։ Անժելա, արևային վահանակների հետ կապված տարբեր են կարծիքները։ Ուզում լսել ձեր կարծիքը, արդյոք իսկապես այն շահավետ է։ Այստեղ պատասխանը միանշանակ այո է, որովհետև արևային կայանը հնարավորություն է տալիս սեփական տանիքին տեղադրել սեփական կարիքների համար էլեկտրակայան, որը որ նվազագույնը 25 տարի ապահովելու է մեզ անվճար հոսանքի արտադրությամբ։ Բացի այդ, արևային կայանը նաև հնարավորություն է տալիս կրճատել արտանետումները, քանի որ հանդիսանում է կանաչ էներգիայի աղբյուր, ինչպես նաև մեզ հնարավորություն է տալիս խուսափելու հոսանքի սակագնի տատանումներից։ Ինչալից արտանետումների մասով, արտանետումների թեման միշտ մեզ մոտ երկրորդային պլան է մղվում, բայց դրա կարևորությունը մենք ամենօրյա կտրվածքով բախվում ենք դրա կարևորությանը նույն կլիմայի տաքացման, գլոբալ տաքացման համատեքստում։ Անժելա, կան խոսակցություններ, որ փոփոխություններ են սպասվում փոխհոսքերի գործողորենքում, արդյոք այն որևէ ձևով չի կարող խանգարել ոլորտի զարգացման վրա։
Այո, խոսակցություններ կան, որ նախատեսվում են փոփոխություններ, մասնավորապես գործող օրենքը, որը որ նախատեսում է, որ էլեկտրաէներգիայի վերջնահաշվարկը, հա, կատարվում է տարեկան հիմունքներով եւ սպառողը մեծ հաշվով հնարավորություն է ունենում ունենալ էլեկտրաէներգիայի տարեկան կուտակում եւ եթե ընթացիկ հաշվարկային տարում չի կարողանում սպառել իր կուտակած էլեկտրաէներգիան, նոր վաճառում է L-ցանցին։ Նախատեսվող փոփոխություններով արդեն տարեկանից հաշվարկը տեղափոխվելու է ամսական հաշվարկ է տեղի ունենալու։ Ասել, որ այն որևէ բացասական ազդեցություն կունենա, միանշանակ այո կունենա ազդեցություն, բայց այստեղ պետք է նկատի ունենալ, որ արևային կայանը անվճար հոսանք ունենալու աղբյուր է եւ բնականաբար արևային կայան տեղադրելու շահավետությունը միանշանակ չի կարող կախված լինել օրենքի փոփոխություններից կամ բանկային պայմանների փոփոխություններից, հա։ Այստեղ միանշանակ կարևոր է հաշվի առնել ճշգրիտ հաշվարկները, որովհետև եթե մենք կատարում ենք ճշգրիտ հաշվարկներ եւ նախատեսվում եւ տեղադրվում է սպառմանը համապատասխան կայան, արևային կայանի արդյունավետությունը միանշանակ չի տուժում։ Նաեւ նշեմ, որ ընդհանուր առմամբ փոխվելու են զուտ հաշվարկի մեխանիզմները, հա, այսինքն պարզապես հաշվարկները արվելու են փոքր այլ մեխանիզմով, որպեսզի մենք կարողանանք զրոյացնել ընդհանուր տարեկան ծախսը։ Իսկ քանի տեսակ են լինում արևային վահանակները եւ հատկապես որն եք ավելի շատ առաջարկում հաճախորդներին։ Ընդհանուր արևային կայանները 3 տեսակի են լինում՝ ցանցային կամ on-grid, հիբրիդային կամ եւ ավտոնոմ կամ off-grid։ Ամենատարածված տեսակը ցանցային տեսակն է, որը որ աշխատում է էլեկտրական ցանցին միացված եւ եթե մենք ցանցում ունենում ենք հոսանքի անջատումներ, մենք եւս չենք ունենում հոսանք անկախ արևի առկայությունից, հա։ Հաջորդ տեսակը դա ավտոնոմ տեսակն է կամ off-grid, որը որ ի տարբերություն առաջինի աշխատում է լրիվ ցանցից անկախ եւ սնվում է հիմնականում մարտկոցներից։ Այս տեսակի կայանները նախատեսվում են այնպիսի վայրերում, որտեղ ցանցի հասանելիություն կամ չկա կամ անհնար է ունենալ։ Եվ երրորդ տեսակը մեզ մոտ այս երկու տեսակների հիբրիդն է, հենց այդպես էլ կոչվում է հիբրիդային կայան, որը եթե մենք ունենք ցանց, աշխատում ենք արդեն ցանցին զուգահեռ, եթե չունենք ցանց, սնվում է արդեն կուտակիչներից։ Այս առումով հիբրիդային կայանը նաև բացի անվճար հոսանքի աղբյուր լինելով, նաև ապահովում է որոշակի էներգետիկ անկախություն։ Իսկ արդյոք հնարավոր է արևային կայան տեղադրել բազմաբնակարան ունեցող շենքում։ Ընդհանուր առմամբ այո, տեխնիկապես հնարավոր է, այստեղ խնդիրը կանում է նրան, որ ոչ բոլոր բնակիչներին է դա հասանելի, հա, հիմնականում շենքի վերջին հարկի բնակիչներին է ավելի հասանելի, իհարկե համապատասխան թույլտվությունները ունենալուց հետո, հա, որովհետև շենքի մակերեսը ընդհանուր առմամբ սահմանափակ է եւ մենք չենք կարող տեղադրել այնպիսի հզորությամբ կայան, որը որ բոլոր բնակիչներին կբավարարի, բայց միևնույն ժամանակ նշեմ, որ մեր մյուս պրոդուկտը նոր պրոդուկտը հողմային կայանները, որոնք լինելու են, այս խնդիրը չեն ունենա, որովհետև իրենք ավելի հասանելի կլինեն նաև բազմաբնակարան շենքերի բնակիչներին։ Անժելա, արևային համակարգերը արդյոք աշխատում են անպամած եղանակին կամ օրինակ գիշերը։ Գիշերվա ժամերին բնականաբար մենք արտադրողականություն չենք ունենում, որովհետև արևային կայանները արտադրում են հիմնականում արևի լույսից։ Ինչ վերաբերում է անպամած եւ մառախլապաթ օրերին, կրկին ունենում ենք էլեկտրաէներգիայի արտադրություն, պարզապես ավելի քիչ տոկոսով։ Այս դեպքում նույն հողմային կայանների մասով, հա, մենք այս խնդրին չենք բախվում, որովհետև հողմային կայանների արտադրության համար մեծ հաշվով մեզ իրենք կարող են արտադրել եւ քամու ժամանակ, անպամած ժամանակ, գիշերը, հա, մեզ պարզապես պետք է մինիմալ քամու արագություն 2-ից 2.5 մետր վարկյան, որը որ մեր հայաստանյան պայմաններում շատ հաճախ հանդիպող երևույթ է, այո։ Ես վստահ եմ, որ այդ վահանակները եւս ունեն խնամքի կարիք, ինչպես պետք է օրինակ իրենց մաքրել ձմռան էնձյան ժամանակ կամ անձրևից հետո։
Ես այստեղ կնշեմ, որ արևային համակարգերը ընդհանուր առմամբ խնամք չեն պահանջում, ինչքան էլ որ զարմանալի է։ Այո, ինչ վերաբերում է մաքրմանը, այստեղ բնությունը իր գործը ինչ որտեղ անում է, որովհետև անձրևի եւ ձյան միջոցով վահանակները կարելի ասել ինքնամաքրվում են եւ առանձնահատուկ մաքրման կարիք լինում է միայն այն դեպքերում, երբ որ մեր տարածքը գտնվում է այնպիսի վայրում, որտեղ նորմայից շատ աղտոտվածություն կա, այսինքն օրինակ կողքը շինարարություն է տեղի ունենում, հա, որը նորմայից շատ աղտոտվածություն է ստեղծում։ Նման դեպքերում այո, կարելի է դիտարկել մաքրել։ Մնացած բոլոր դեպքերում առանձնակի մաքրման անհրաժեշտություն չի լինում։ Իսկ ինչ վերաբերվում է ձյան մասով կրկին կարիք չկա մաքրելու, անգամ չի թույլատրվում մաքրել եւ այդ նախապայմանը սահմանված է անգամ վահանակների երաշխիքային նախապայմաններում, որ չի թույլատրվում մաքրել, որովհետեւ մաքրելիս շատ հեշտ է առանց նկատելու, այո, վնասել վահանակները կամ լարերը եւ դա մի փոքր անվերահսկելի process է, դրա համար պարզապես պետք չի բնությունը մաքրում է։ Այո, բնությունը մաքրում է։ Եվ հետաքրքիր է, ձեր ընկերությունից հնարավոր է ապառիկ տարբերակով գտնել օրինակ արևային կայաններ կամ այլ պրոդուկտներ, որոնք բացառիկ են Հայաստանում։ Իմ վերը թվարկած բոլոր պրոդուկտների համար մենք ունենք այո ապառիկ ձեռքբերման առաջարկ, իսկ երբ որ խոսում ենք արդեն արևային եւ հողմային կայանների մասին, արևային եւ հողմային կայանները առասարակ վերականգնվող էներգետիկան ֆինանսավորվում է հատուկ ֆոնդերի ներգրավմամբ, ինչը հնարավորություն է տալիս ձեռք բերել կայանները բավականին ցածր տոկոսադրույքներով եւ հաշվարկների մեխանիզմներն էլ այնպես են ձևակերպված, որ մեզ մոտ մեր ամսական վճարվելիք գումարը հավասարեցված է լինում մեր հոսանքի ամսական վճարին, ինչը ել ավելի շահավետ եւ հասանելի է դարձնում արևային կայանի տեղադրումը, այսինքն մարդիկ կարողանում են տեղադրել արևային կայան առանց որևէ հավելյալ ֆինանսական ծանրաբեռնվածության, հա, նույն գումարը, որ իրենք մինչև տեղադրումը վճարում էին հոսանքի համար, հիմա պարզապես մի քանի տարի վճարում են բանկին որպես ապառիկի վճար եւ ձեռք են բերում իրենց սեփական էլեկտրական կայանը։ Հրաշալի է։ Եվ արդյոք կարելի է ասել, որ Հայաստանն արևային էներգիայի արդյունավետ օգտագործման առաջատարն է տարածաշրջանում եւ այդպես կլինի նաեւ առաջիկայում։ Հայաստանում վերջին տարիներին արևային էներգիայի զարգացման տեմպերը բավականին խոստումնալից են եւ այս կոնտեքստում այո կարող ենք նշել, որ կարող ենք համարվել տարածաշրջանում առաջատար, բայց այստեղ շատ կարևոր է ֆիքսել, որ եթե մենք ցանկանում ենք, որ այս տեմպերը շարունակեն, հա, պահպանվել, մենք պետք է կարողանանք մեկտեղել մեր երկրի էներգետիկ համակարգի կանոնությունը, մեր էներգիայի ստացման ավանդական աղբյուրների եւ նորագույն տեխնոլոգիաների հետ, հա, նորագույն տեխնոլոգիաներ ասելով այստեղ բնականաբար նկատի ունենք արևային, հողմային վերականգնվող էներգետիկան։ Եվ տարածաշրջանում, որտեղ էներգետիկա անկախությունը կենսական նշանակություն ունի, հետաքրքիր է ինչ ակնկալիքներ ունեն ոլորտի ընկերությունները կառավարությունից եւ արդյոք այդ ակնկալիքները արդարանում են։ Ինչպես նախորդ խոսքում նշեցի, հա, մեր զարգացման համար շատ կարևոր է մեր որպեսզի էներգետիկ անկախությանը միտված միջոցառումները մեկտեղված լինեն մեր էներգոհամակարգի կանոնությանը, ինչի համար շատ խիստ անհրաժեշտ է, որպեսզի լինի պետություն եւ մասնավոր երկխոսություն, երբ մենք ունենանք այս արդյունավետ երկխոսությունը պետություն եւ մասնավոր, նոր մենք կարողանանք խոսել որևէ ակնկալիքների մասին։ Ցավոք սրտի, այս պահին դա դեռևս փոքր բաց է։ Իսկ միջոցներ ձեռնարկվում են։ Միջոցներ ընդհանուր ոլորտի ընկերությունների կողմից, այո, ձեռնարկվում են, բայց դեռևս այդ արդյունավետությանը երկխոսության չենք կարողանում հասնել։ Անժելա, հետաքրքիր է նաև որքան է նվազում էլեկտրաէներգիայի արտադրությունը արևային վահանակներում ձմռան ամիսներին արդեն։
Ձմռան ամիսներին միանշանակ մենք ունենում ենք որոշակի նվազում, հա, արտադրողականության, մոտավորապես 30-ից 50%-ով։ Դա պայմանավորված է մի քանի գործոններով։ Առաջին հերթին նա, որ ձմռանը օրվա տևողությունը շատ ավելի կարճ է, եթե օրինակ ամռան ամիսներին արևային կայանը միջինում 11-ից 13 ժամ արտադրողականություն է կարողանում ապահովել, ձմռան ամիսներին դա մոտավորապես 8-ից 10 ժամ է ստացվում։ Ինչպես նաև ձմռանը ավելի շատ են մառախլապատ եւ անպամած օրերը, ինչը կրկին կրճատում է մեր արտադրողականությունը, բայց քանի որ արևային կայան ընդհանուր առմամբ նախատեսված է տարեկան հոսանքի ծախս զրոյացնելու համար, հետեւաբար տարեկան կտրվածքով մենք միևնույն է ամբողջական ծախսը զրոյացնում ենք, անգամ եթե այս փոփոխությունները ակնկալվելիք լինեն, հա, միևնույն է հաշվարկի մեխանիզմները այնպես են ձևակերպվել, որ մենք կարողանանք ունենալ տարեկան հոսանքի ծախսի զրոյացում լիարժեք։ Եվ Անժելա, որպես ամփոփում, ինչ խորհուրդ կտաք մեր հետևորդներին։ Որպես ամփոփում, կասենք, որ անկախ մեր ոլորտի արկա եւ սպասվելիք, հա, մարտահրավերներից, միևնույն է արևային եւ հողմային կայանների տեղադրման արդյունավետությունը չի փոխվում, որովհետեւ արևային եւ հողմային կայանները մեծ հնարավորություն են տալիս բնությունից անվճար ստանալ էլեկտրաէներգիա որպես վերականգնվող ռեսուրս, անսպառ ռեսուրս, հա։ Իսկ մեր հայաստանյան պայմանները այդ մասով շատ հարուստ են։ Եվ մեր խորհուրդը այս առումով մեր սպառողին կլինի օր առաջ տեղադրել եւ օգտվել վերականգնվող էներգիայի աղբյուրներից։ Առջևում գարուն է։ Այո, առջևում գարուն է, օրերը երկարում են, մեզ լիքը անսահման արևոտ օրեր են սպասվում եւ պետք է մաքսիմալ փորձենք պրոդուկտիվ օգտագործել։ Շնորհակալ եմ Անժելա գալու համար, վստահ եմ պատասխանեցիք շատերին հուզող հարցերին։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար, հուսով եմ, որ ինֆորմատիվ եւ օգտակար կլիներ։ Եթերում բացարձակ արժեքներ, կհանդիպենք։